ТВ «Арм.ру» представляет. Впервые в истории телевидения солист группы System of a Down, легендарный Серж Танкян, дает эксклюзивное интервью на армянском языке ведущему телеканала ТВ «Арм.ру» Арману Маргаряну. When we decline from the confines of our mind, don't waste your time on coffins today. Don't you see their bodies burning, desolate and full of yearning, dying of anticipation, choking from intoxication? Don't you see their bodies burning? I want you to be left behind those empty walls. Don't you to see? Սերժան, շատ հաճելի է քեզ տեսնել Մոսկվայում, ընդհանրապես շատ հաճելի է քեզ տեսնել, որովհետև ասեմ, ուջուր ժամանակվանից, երբ որ System of a Down խումբը նոր հայտնվել է, ես ձեր ֆեներից եմ եղել ու հիշում եմ, որ Ասպետ անունով տղա կար, որը երևի ձեզ հետ ծանոթ էր, Ամերիկա էր գնում գալիս ու բերել էր ձեր դեմո կասետները, որտեղ երկու տրեք էր, եթե չեմ սխալվում, Sugar եւ Pluck. Այո, Demon, yeah, taper. Taper, եւ ասպետ ճանաչում եմ եւ Երևանում տեսնված եմ քանի անգամ հետո։ Եվ ամբողջ Երևանը փոխանցում էր այդ tape-ը իրար եւ զայնագրում էր, դեռ չկար այդ ձերքը, դեռ չկար System of a Down, so it's great pleasure for me to meet you. Նմանաբես, շնորհակալ։ Ինչպես է Մոսկվան, երկրորդ անգամ ես այստեղ գիտեմ։ Շատ հաճելի ժամանակ գունենանք կոր եւ orchestra-ն շատ professional, շատ զորավոր, ավոր orchestra-ն, conductor-ը շատ շատ լավ ժամանակ կունենանք օր, հա։ Համերգից ինչ է սպասում։ Անցած անգամ համերգը rock band-ով էր, like the Dead, էլի, այս անգամ Philharmonic Orchestra։ Orchestra, հա, Podorovin Darper։ Ինչ սպասում եմ, ինձ համար նոր քույներ են orchestra-ի, ցայները նոր քույներ են եւ շատ ավելի դինամիկ ցայնը, քան թե 4 հոգինոց rock band-ը։ Անոր համար շատ ոգևորված եմ orchestra-ով աշխատելու։ So ինձ համար նոր հաջելի ճանապարհն է եւ ուրախ եմ, որ մարտի գալիս են, որ միասին լավ ժամանակ ունենք այս երեկո։ Շատ լավ, գիտեմ նաեւ, որ ճիշտն ասեմ, մի քիչ զարմացել էի, Մոսկվայում շատ մեծ ֆան կլաբ ունեք եւ եւս մեկ առանձին շնորհակալություն ձեզ, որովհետեւ երբ որ Մոսկվայում ասում ես հայ, բոլորը System of a Down, Սերժ Տանկյան, արդեն գիտեն, բոլոր են մարդիկ, ովքեր մյուզիկ մի քիչ սիրում են, եւ դա էլ է շատ կարեւոր։ Սերժ, շատ երկար մեզ համար էլ։ Շատ երկար ժամանակ բոլոր հայերը, ովքեր ապրում են Երևանում եւ Հայաստանում, շատ մեծ ցանկություն ունեին, որպեսզի System of a Down խումբը գա Հայաստան համերգի։ Գնում է System of a Down-ով չենք գնում հիմա, բայց իմ խումբովս պիտի գնանք օգոստոսի 12-ին, այո, համալիր Arinan Navagumek եւ շատ էդի շատ հետաքրքիր մի շոու պիտի լա, շատ ուրախ եմ եւ շատ excited եմ for նվագեմ Երևանում, so yeah, խումբը պիտի լա եւ ուտը high classical նվագողներ, so դասնա 4 հոգի պիտի լանք stage-ին վրա, այսինքն rock band plus classical plus play, yeah, 8 vet hockey rock band, եւ 8 hockey classical միասին, իսկ ավելի chamber-ի բես հասկացա, իսկ ինչի՞ էսքան ժամանակ Երևանում միջև էս համերգ չէր լինում, հենց System of a Down-ի ժամանակ դժվար է դիգա պատասխանելը, քանի որ դարբեր opportunity դարբեր հարցերով չեղավ ճիշտ opportunity-ն, ճիշտ հնարավորությունը չեղավ, եւ երկու տարի առաջ փորձեի գոր իմ խումբովս նորից գալ եւ նորեն բավական investigation եղավ եւ Կացին եգան եւ այլն, եւ դժվար բաներ գա, որ Երևանում, որ բագաս են, security բաներ, bench-եր, բաներ, դարբեր բաներ, անոր համար տեխնիկական խնդիրներ, այո, տեխնիկական ավելի խնդիրներ, so երբեմն ադիգա դժվարություն, բայց հիմա նոր դեղեր բացվում են, concert hall-եր եւ այլն, so ադիգա շատ ոգևորիչ է, որ ավելի հարմար նվակելու
բաները լինի։ Ձեր հայկական երաժշտությունից տեղյակ ես լսում ես հիմիկվա, եսի նկատի ունեմ, նոր խմբեր կան, ռոք, տարբեր, ինչ որ բան կա, որ կարող ես հավաքածնել։ Այո, եւ ոչ, այսինքն մասամբ որչա որ կարող եմ գեհեդեվին, բայց վստահեմ շատ գա որ չեմ մանում։ Մեր խումբը գա վիսանունով, որ հետերնին աշխատում եմ, Լոս Անջելեսում եմ, եւ 4 կամ 5 տղա կմեջից հայեն, երկիչ հույնա, եւ մեր ճապոնցի գա, մեր մեկ երկու ամերիկացի գա, շատ ավոր խումբ են, հետաքրքրական ռոք եւ ավելի Eastern European ցայներ։ Իսկ Երևանում ապրող խմբերից Բամբիրը ճանաչում եմ եւ մի քանի խումբեր ճանաչում են, դեսած եմ դղերքին, որ հենց որ Երևանում եղած եմ։ Ինչ կասեմ իրենց։ Չէ, իրենց մասին։ Հա, չէ, լավ խումբեր կան, Բամբիրը օրինակ եմ շատ լավ պրոգրեսիվ խումբ է, իրենց հայրերին նման, լավ պրոգրեսիվ խումբ են, լավ դղերք են եւ բավական ոգևորիչ է, լավ, այսինքն Հայաստանը մասնավորապես սովետ ժամանակներին շատ զորավոր կուլտուրական զորավոր էր, քանի դբրոցի մեջ մյուզիկ եւ այլն շատ ածեվով շատ զորավոր մյուզիշիաններ ունենք մենք, թե Հայաստանում, թե Սպուրքում, այդի շատ ոգևորիչ է։ Սերժ, մի հարց պետք է տամ, պատասխանը չնայած գիտեմ, բայց նաև գիտեմ, որ շատերին մասնավորապես Հայաստանում հետաքրքրում է այդ հարցը, դրա համար կներես, բայց պետք է տամ։ Չեմ մանում պատասխանը։ Ես գիտեմ, որ գիտեմ հարցումը, անոր համար ասում եմ, չեմ մանում պատասխանը։ Սիստեմը դա նոր պլաներ չունի։ Ահա։ Արդեն սելենդարաջ փարը սելենդարաջ գիծը։ Չէ, բայց բարեգամենք եւ միշտ իրարու հետ կապնենք եւ երբ որ ժամանակը կա, որ միասին նվագենք, պիտի նվագենք, ուրիշ բան չկա։ Այսինքն հույս ունենանք։ You can have hope about you know that. Yeah, why not? You can have hope about everything. Thank you. Serge, դու որպես երաժիշտ եւ հայ, որը միշտ ցեղասպանության հարցի վերաբերյալ տարբեր ակցիաներ կազմակերպում, երկերի մեջ եւ այլն եւ այլն։ Ինչ ես կարծում, այդ հարցը ընդհանրապես լուծվող հարց է եւ եթե այո, ինչ պետք է փոխվի աշխարհում, որպեսզի այդ հարցը լուծվի։ Հարցը ուրիշ երկիրներու ճանաչումն է մեր ցեղասպանության, ճիշտը հարցը Թուրքիո ճանաչումն է մեր ցեղասպանության, ուրիշ երկիրներու իրաբես ի վերջո կարևոր չէ, կարևորը Թուրքիո եւ ի վերջո պիտի լա իրականությունը այդիա, եւ ի վերջո պիտի լա ճշմարտաբար քաղաքական եւ էկոնոմիկ բայմապերումներով մեզ մեր թեմա եղած է at հայերենը շատ դգարացեր է դարիներ ընթացքում, անգլերեն, բայց հիմա լավ է, practice ես անում, չէ՞, լավ է, լավ է, so at բայմանա պերումներով շիդագեսի մեզի դժվար եղած է, որ դարբեր երկիներով ամերիկայում, անգլիայում ընդունելը հայկական ցեղասպանությունը եւ Թուրքիա ավելի վրա pressure տնելը, օրինակ եմարաս բանը, որ եղավ Իսրայելի մեջ, որ թուրքական նավը, որ ղրգեցին Իսրայել, իրենց համար մեծ publicity եղավ, որ իրենց օրինակ համար Բաղեստինյան եղբայրներուն հետ գանկնում են եւ այլն, բայց մարդիկ պետք է գիտնան, որ թեև ադիգա լավ բան է, որ անում են, բայց իրենք նաեւ հիպոկրիտ են, քանի որ մեր ցեղասպանությունը չեն ընդունում։ Իսրայելը նույնիսկ Իսրայելն անալով, որ ցեղասպանության են ազատած զավակներ են, որ այդ երկիրը հիմնած են, նրանք էլ հիպոկրիտ են, քանի որ իրենք ուրիշ ժողովրդի վրա ջնշում դնում են, Բաղեստինցիներուն վրա անշուշտ, եւ նաեւ մեր ցեղասպանությունը չեն ընդունում, նույնիսկ Իսրայելը։ So կարևոր է իրականություններում մասին խոսել քաղաքական ձևով աշխարհի մեջ, եւ Ամերիկայում բաներ կարող ես ասել, բաներ կարող ես չասել, անշուշտ մենք ամեն ինչ կասենք, անոր համար երբեմն քիչ մտ դժվարություններ ունենան, բայց ատկեզատ ամեն ինչ լավ է։ Ասեմ, որ ամբողջ հայությունը գիտի, որ Ամերիկայում կան մարդիկ, իդեմս քեզ, ովքեր միշտ ասում են եւ միշտ պրոբլեմներ են ստեղծում այն մարդկանց համար, ովքեր որ չեն, որ ժխտում են եւ չեն ուզում ընդունած լինեն։ Երբեմն պրոբլեմներ ունենում եք։ Բայց այսինքն եւ իրականությունը չես կրնար քեննին դա գបայել, ի վերջո պիտի լե եւ մենք պետք է պայքարենք, որ ադիգա ունենք մեր կորձն է, մեր ժագադակիրնի։ Շատ լավ։ Սերժ, դու ունես մի գիրք։ Այո, Cool Gardens։
Եվ երկրորդը պիտի արձակեմ այս քալիկ տարին նորեն պոեզիա հայերենով ինչա բանաստեղծության գիր եւ լավ բարեգամս Ռոջեր Կուպելյան որ Հայաստանում գարձեմ ճանաչվում է որ ֆիլմ գբադրաստե դիրեկտորը եւ նաեւ բան նկարում է yeah digital painter digital painter ես էլ չեմ կարող թարգմանել բայց for Lord of the Rings եւ դարբեր ֆիլմերով վրա աշխատած է շատ դահանտավոր արտիստ է իհարկե ինքը ամեն նկարները պատրաստում է եւ շատ գեղեցիկ գիրք գլագոր Ինչի մասին են բանաստեղծությունները հիմնականում դարբեր բաների մասին առաջին գիրքի նման բոլոր կյանքի բերումներով հյումոր գա քաղաքականը գա անձնականը գա Absurd ga, ամեն ինչ կա մեջ։ Հասկացա, իսկ եւս մեկ հարց, որը շատ է հետաքրքրում էլի Երևանում ապրող մարդկանց, քանի որ համերգին են գալուս, հայերեն երգելու ես ինչ-որ բան Երևանում։ Մեր երգը, որ հորս է նվագում եմ, որ բարի արաքիլ երգը, Կալիա դիգամյան ես ակուստիկով նվագեմ, ուզում եմ որ նվագեմ։ Երանի հայրս, եթե կարող եմ հայրս բերել հետս, միասին կնվագենք։ Շատ լավ, Սեր, շատ շնորհակալություն քեզ։ Մեսի ցես։ Մանավանդ որ հայերեն ինձ չփվեցիր, դա կարծում եմ շատ կարևոր է։ Եվ եթե հայությանը ինչ-որ բան ունես ասելու, ուրեմն երբեք բան չունեմ ասելու։ Երբեք բան չունես ասելու։ Երբեք, այսինքն միշտ շատ ինձ հետաքրքրական է, որ ովև է որ երգիր երթաս, միշտ ասում են՝ «Մեր ժողովրդին մի բան ունես ասելու, ինչ ասեմ ժողովրդին»։ Բարև ձեզ, ազիզ։ Ծավեն, ինչ ասեմ։ Ծավները տան։ The snakes land in the sky from beyond. When we have no longer paid attention to what's going on, the sky will be over. The sky is over. The sky.